Երբ մենք բարկանում ենք, դրանից տուժում է մեր լիարդը։ Երբ անհանգստանում ենք, մեր ստամոքսն է տուժում։ Երբ պշտի մեջ ենք, տուժում են մեր թոքերը։ Երբ վախենում ենք, տուժում են մեր երիկամները։ Իսկ այս ստրեսը ուղիղարված է մեր ուղեղին ու սրտին, ու որպեսզի ստրեսակայունությունը բարձրացնենք, նախ եւ առաջ անդրաժեշտ է կարևորել բարեկեցությունը։ Բարի գալուստ բարեկեցության լաբորատորիա։ Ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ կլինեմ այսուհետ շաբաթը 2 անգամ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման ու պահպանման կարևոր եւ հետեւողական գործում։ Ավելի քան 17 տարի աշխատելով առողջ կենսակերպի իրազեկման ոլորտում, ես մի պարզ բան եմ հասկացել. Եթե անգամ դու ունես հիվանդություններ, որոնք ուղեկցելու են քեզ ամբողջ կյանքում, միևնույն է, դու կարող ես լեզու գտնել այդ հիվանդության հետ եւ ապրել բարեկեցիկ կյանքով, որովհետեւ եթե տխրեցիր, եթե փակվեցիր ինքդ քո մեջ, եթե չուզեցար առավոտյան անկողնուց վեր կենալ, դրանից ավելի լավ չի լինելու։ Բայց եթե փորձեցիր իրավիճակը վերցնել քո ձեռքը, խնդիրներին լուծում տալ, ու եթե պետք է ամենօրյա ռեժիմով որևէ բան ավելի լավ զգալու համար դա սկսես անել, հաստատ ամեն ինչ կստացվի ու քո աչքերը կփայլեն դրական արդյունքից։ Այստեղ անպայման ուզում եմ նշել, որ բարեկեցությունը միայն առողջությունը չէ։ Մենք շատ հաճախ ենք խոսում առողջության մասին, կարևորում ենք առողջ ապրելակերպը եւ դրա տակ հասկանում միայն հիվանդությունների բացակայություն։ Իսկ ինչպես գիտենք, բոլոր առողջները չհետազոտված հիվանդներն են եւ առհասարակ, եթե անգամ մենք առողջ ենք ու չունենք որևէ հիվանդություն, բայց առավոտյան չենք ուզում անկողնուց վեր կենալ, չենք սիրում մեր աշխատանքը, չունենք կենսական էներգիա, չունենք տրամադրություն, ապա մեր բարեկեցությունը հաստատ տուժած է, ապա մենք չենք կարող ապրել լիարժեք կյանքով և չենք կարող մեզ համարել առողջ ու ինքնաբավ անհատ։ Ու դա պայմանավորված է նրանով, որ բարեկեցությունը ունի մի քանի հիմնասյուներ և ֆիզիկական բարեկեցությունը այդ սյուներից ընդամենը մեկն է։ Կարևոր է նաև մենթալ, էմոցիոնալ, ֆինանսական, սոցիալական բարեկեցությունները, որովհետև այդ դեպքում է միայն հնարավոր ունենալ լավ ինքնազգացողություն ու լավ տեսք։ Նշեմ նաև, որ բարեկեցությունը ասվածը շատ անհատական է և յուրաքանչյուրն իր համար առանձնացրած կարևոր բաղադրիչներ ունի։ Մեկի համար լավ ինքնազգացողությունն է, մյուսի համար լավ տեսքը, ամեն անգամ հայելու մեջ նայելն ու հիանալը սեփական արտացոլանքով։ Երրորդի համար օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմելն է։ Չորրորդի համար օրվա ընթացքում առնվազն 1 խնձոր ուտելն է։ Շատերի համար պլաններ կազմելն է, առաջիկա 100 օրերի, 1 տարվա, 10 տարվա, որովհետև դա օգնում է ավելի մոտիվացված լինել և ամեն առավոտ արթնանալ և փոքրիկ քայլերով կյանքի կոչել մեծ նպատակներն ու երազանքները։ Իդեպ նպատակների մասին, բարեկեցության լաբորատորիայի ստեղծման գլխավոր նպատակը լիարժեք ապրելու բանաձևեր մշակելն է։ Տարատեսակ միջոցներով, տարատեսակ մեթոդներով։ Այստեղ մենք կշռելու ենք, ջերմաչափելու ենք, pH-ն ենք ստուգելու, փորձելու ենք խոշորացնել բոլոր խնդիրները ու գտնել դրանց համար լուծումներ, մանրադիտակի տակ զննելու ենք, մի խոսքով, անելու ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի կարողանանք գտնել բարեկեցությանը խոչընդոտող տարատեսակ խնդիրների լուծումները ու դրանք կյանքի կոչել։ Միշտ հիշեք, որ ոչ մեկի կյանքում ամեն ինչ լավ չէ։ Այսօրվա գերլարված առօրյայում լինել կատարելապես առողջ և լինել ստրեսակայուն պարզապես հնարավոր չէ, սակայն ստրեսակայունությունը բարձրացնել հնարավոր է, ու հնարավոր է ամենապարզ քայլերով։ Կարելի է պարզապես դուրս գալ տանից և քայլել մաքուր օդում, կարելի է կումկում ջուր խմել, կարելի է վայելել տաք թեյ, կարելի է պարզապես բացել ձեր մաշկին համապատասխան ավետան և հագեցնել մաշկի ծարավը։ Իդեպ մաշկի ծարավը հագեցնելը նույնչափ կարևոր է, ինչպես օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմելը։ Իսկ ձեր մաշկին համապատասխան ավետան կարող եք պատվիրել aveta.am կայքից։ Դե ինչ, այսուհետ շաբաթը 2 անգամ կսպասեմ ձեզ բարեկեցության լաբորատորիայում։ Այստեղ ամեն ինչ լավ ինքնազգացողության և լավ տեսքի մասին է։ Հիշեցնեմ, որ միասին մշակելու ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր և հատ առ հատ միասին համատեղ ուժերով կյանքի ենք կոչելու։ Ձեզ լավ ու դրական օր եմ մաղթում։